Վա ինձ, զորն ասեմ կամ զորը խոստովանիմ, զեանդիվ են հանցանք իմ, անասելի են անորենությունք իմ, աններելի են ցավք իմ և անբժշկելի են վերք իմ, մեղա աստուծո, այս Սուրբ սկեզ ունի միջնորդ հաշտության և բարեխոս արմիածին որդին աստուծո, զի իշխանությամբդ, որ տվյալը քեզ, արձակես ձեզ զիս իկապից մեղած իմոց, աղաչեմ սկեզ։